Եթե մենք, գիտեք, ելնեինք այդ Կիկոսի մահի կանխավարկածից, ասենք, հա դե մեկը չի ստացվում, դե մենք չգիտենք որ այնա, դե Թուրքիան միշտ սենց է, դե Ադրբեջանը միշտ նենց է, դե էնի միշտ է, դե որ միշտ նենց է, միշտ նենց է, կյանքն էլ միշտ նույնը կլինի։ Բայց կյանքը միշտ նույնը չի, կյանքը փոխվում է, պետությունները փոխվում են, շահերը փոխվում են։ Երեկվա թշնամիները կարող է ընդհանուր մի հատ շահ, շատ անսպասելի վիճակի առջև։ Վիճակի, օրինակ, հիմա նույն բանով, օրինակ Իսրայելի հետ, Իսրայել, Գազա, Սիրիա, այս հատվածը որ նայենք, Թուրքիա, Իսրայել հարաբերություններ, Ադրբեջան, Իսրայել հարաբերություններ, կտրուկ տարբերություն, լրիվ տարբեր շահեր են։ Իսրայել, Սիրիա, Թուրքիա, Սիրիայի այս նոր կառավարություն, որ փորձում է հիմա Իսրայելի հետ, այսինքն ինքը բան է, էլի, տենց բան չի, խմորի նման, աչքի գույնի նման, սենց տես չի, որ ծնվեցիր, աչքերը տես գույնի է, վերջ, մինչև մահ այդ գույնի է լինելու քո աչքերը, դա միշտ փոխվում է։ Նույնը, տեսեք, ԱՄՆ Եվրամիություն հարաբերություններում, չէ՞, տեսնում եք, շուտ տարբերություններ կան թեթևակի։ Եվրամիության ներսում առանձին պետություններ էլի ունեն տարբեր մոտեցումներ տարբեր հարցերի շուրջ։ Մենք չենք կարա միտեղ միշտ նստենք, մենք պիտի այս ալիքների վրայով փորձենք մեր պետության նավը տանենք ապահով ճանապարհով, ինչքան էլ որ փոթորկոտ է լինում, ոչ թե ասենք դե մեկա փոթորիկ է, դե մեկա փոթորիկ է, դե 100 տարի առաջ այս ձևի փոթորիկում մեր նավը խորտակվել է, 100 տարի առաջ խորտակվել է, եկեք նենց անենք, այս անգամ չխորտակվի։